վերջին 5-6 տարվա ընթացքում իշխանության փոփոխությունից հետո Հայաստանում ուսանողների թիվը պակասել է մոտ 25%-ով։ Իսկ մեր պետությունը ի՞նչ է անում դրա փոխարեն, ոչ մի բան չի անում։ Գորիսում տեղի ունեցավ 1,5 կարճամետրաժ ֆիլմի պրեմիերան։ Ֆիլմը պատմում է մարզական կյանքի դժվարությունների մասին։ Նախագիծը կյանքի էր կոչվել մի քանի հովանավորների, այդ թվում ՀայԱՔՎ միավորման աջակցությամբ։ Մենք հիմա գտնվում ենք Վայոց ձորի մարզի Վայքի տարածաշրջանի Արշակունի ռազմամարզական ճամբարում։ Ամենատարբեր ոլորտներում փորձում ենք մեր գիտելիքները խորացնել։ Դա եւ քաղաքպաշտպանությունն է, եւ նախնական զինվորական պատրաստությունն է, եւ ռազմավարական պատրաստությունն է, եւ քաղաքագիտական դասընթացներն են, երեկոյան զրույցներն են։ Այս տարի երկրորդ ճամբարն ենք մենք իրականացնում, որը վերաբերում է համապարփակ պաշտպանությանը, ավելի կոնկրետ քաղաքացիական պաշտպանության եւ առաջի օգնության հիմունքներին։ Հինգօրյա ծրագրից հետո ես հուսով եմ, որ ֆորս-մաժորային իրավիճակներում կարող են փրկել եւ իրենց կյանքը, եւ իրենց մտերիմների։ ՀայԱՔՎ նախաձեռնությունը շատ է կարեւորում նման միջոցառումները, կրելու է շարունակական բնույթ։